参照来自多萨多萨大手不留萨不留萨小屁不萨多萨带手摩托参照来自多萨多萨大手不留萨不留萨小屁不萨多萨Բարև ձեզ սիրելի հանդիսատեսներ, եվս մեկ անգամ շնորհակալություն բաժանող թագրվելու և գնահատականների համար, եղեք ակտիվ, աղորդման հովանավորներն են, Սերժի Ախրանի պետի տեղակալի հարևան Գագոդյայի մորքուրի մարդու աղբոր բաժանաղի աղբերը Լյուդվիգը, մեր քուչի սվարճիկ Կամոն, վերևի մայլի վուլկանիզատրչիկ Պետոն, ու ողորմածի Գլենդրուշ պապի, ով ամեն անգամ մատենակլասնիկով չատ անելուց ասում էր. Մի սրան կապյան նոր տանեմ քունեմ, դե տանեմ կապյան նոր քունեմ. Մի խոսքով գցեք ամրագոտիները, սկսում ենք. Օրվա թեման, առաջին գիշեր, գիշերը գալու թեժը լինելու, թե սեն շատ խմեց թեժ տնեմ բերելու. Tapem tapem doshi, tapem tapem doshi, gisher nere yanu jan dara iri dai rai ram. Ուրեմն պեսսամ թե մրսկան տղայ ալնում, ահավոր մրսով էլի, բայց հեր ասմա տղա ջան ասմա, բրնեմ քեզի պսակեմ ասմա կպատետվես կնգը թկունես կտաքն ասելի ոպշամ, բրնում պսակմ ասրան, ոշմ առաջի գիշերն ալնում, որսի վերմակները բամիրը կծումա բրեն աջար մաջար ոպշամ ծասկվումա, սկնիկ ասմա բայմա ինչ ենք անլու, ասմա ինչ պատի անենք, ասմա մծերա, ասմա ինչ մծանեմ, ասմա ես ծակը, ասմա աղջի, մը ծակը ծուկը թագի ասել, ասմա ես քամին ուրից ա գալի. Մեկը ոպշամ գժված, հլը մայ ես մետա եսին որ գյուղը խուլ գյուղ, որ նա աներա տաղջիկ ճարի բերի էլի հետը պսակվի, հետ մնա տաղջիկա ճարում ոպշում, վերսում սրան վերում է հետը պսակվումա, առաջի գիշերնա, տենում ասես, կողի պարկած կուչեկած, ասմա կյանք տենց կողքի վրա հարմար չի լինի էլի, ասմա ավելի հարմար կլինի մեշկի վրա պարկի, որ հարմար լինի էլի, առասմա դե դու քել քունիկ, մեկըտ մեշկի, մեկըտ կողի. Աղջիկը մորը ասմա մամ, նա տղայ էին ժամադրել, պտի գնամ ժամադրության, առասմա նիշ տղայ, ասմա դա Երևանից է էլի բան, առասմա էտ Երևանցի տղեք ասմա իմիկ վասերունդը պճացել այլ, ասմա զգուշ կրնես աղջիկ ճան բան, ասմա դա ինչ պտի անի, ասմա դա ամեն դեպքում, որ հանգարդ ուրիշ բաներ առաջարկի, կասես մեջը պաժարա, մեջը կրակա, ասմա լավ. Հետ մա, հանդիպման բան, եվ այլ, եվ այլ, ոպշում, ուշ ժամի գալի սատուն, մերն ասմա հեմ ոնց անցավ հանդիպումը, ասմա մամ, դե ծանոթացանք էս Սյանեյան, ասմա ինքո ասացի նման առաջարկեց էլի, սեքս առաջարկեց, ասմա բա հետո, ասմա դե հետո որնա, ասեցի մեջը պաժարը ոպշում, ասես դե ավելի լավ, եթե պաժարը ես էլ հումիս ունեմ, բերեք խորոված անենք, ասմա տենց մի երկու ժամ խորովինք, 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 ասմա վերջում վերցի բերանս էլի հում էր մնաց. Առաջի գիշերն է, ոչմ ձեռը տանում ես աղջկա որին, ճատասնում ասում այսում որնա, ապելա ճատասնում եսում որնա, չգիտի որդիցը սկսի եսում որնա, առայս աղջկը գժվում է էլի, առասմ եսը ձեռը տանում իրա որին, ճատասնեմ ոչմ ասեմ եսում որնա, գղզգնիք քունի էլի, ոչմ ես ինդիցա ճատասնում որին, եսում որնա, են ինդիցա ճատասնում եսում որնա, մեկ է հարևանը պատը խփում ասում, ալա դե քունի քելի լուսը վարեք տեսեք ու որնա թողեք հանգիստ քնեք. Ասմա ձև չկա, վերսիա չկա, ոպշմ, անել եմ կլիրը սուստան, ոպշմ, ով ջոգեց ինչա, ուրեմ պճացածա։ Այդ մարա ումը բացում ծուցը տալի ասում են կլիրը, ումը ծուցը տալի ասում են կլիրը, մեկին բացում ծուցը տալի ասում ես ինչ ասմա պուպուլ։ Ասմա ես ուրեմ անելատ աղջիկա էլի, պսակում գալիսա, ոչմ, քունումը ցելկա չի լինում։ Արս մա աղջի, ավոր հանից հուս տվի, քիչ ասիր կլիրա ասիր պուպուլա, մը որտև իմ տեսս կլիրն էի միջետի պուպուլ էր։ Ոպշմ, մետ ղզղնաս տղայ ալնում, ոչ միշտ ծակուցուկ տենումը կլիրը կոխնում է չէ լի, բութուլկա, ժոլով, մոլով, միշտ տենով կլիրը կոխնում է չէ ոչ, մի օրել նման կարիշ շիֆրների արանքը մտար ու բայալնում, կոխնում մեջը մեղվի պետակ ալնում, մեղուն կլիրը կծումա ոչ, վախում էլ դրանից հետո տես բանը չի անում, հեր ասմա տղա ջան մեծացել ես արդեն խելքը կելուխը տես ավել էլի պսակելուտ վախնա, բրնեմ պսակել, բրնում պսակում ես առաջի գիշերն է ոչ, որս տղեն սաղջկը ոտերը բացում է, պոցս ես մատով բացում է, նայում այս յանիս, նայում աչիս, նայում ծախիս, նայում ես սաղջկն ասմա ինչ ես նայում չես, տեսեք կողի թոյթը, մը չէ, պտի հաստատ համոզվեն մեջը մեղուչը կան որը։ Շմ նորապսակ զույթ ալնում, սաղջ գիշերը պարկում են կնելու, կյադեն ոպշմ ձերը տանում է սաղջկը պծին ասմա, այստե ասմա կարտոլ եմ ցանելու, ոպշմ, տենցելում կնում են հաջորդ օրնա գալել է ձերը տանում է գիշերը պծին ասմա, այստե բանջար եմ ցանելու, ոպշմ, այլի անստում է թմեզ երորդ որը գալիս է ձերը տանում է պծին ասմա, այստե սաղջիկ ասմա էլ ստոտ, ասմա ինք, ասմա եթե ես որել, բադր ճան կամ վարում գստե չցանիր, պարասկը արենդով եմ տալու։ Ոպշմ, մեկը պսակվում է, առաջի գիշերն է, ոպշմ, ես հարցը ջոգում եմ, որ պտի քունեն, էլ ումը գարդերովի գլխին չի իշնում, որ չի իշնում, արես կիսուրը կեսրերը գալիս են հարց ճան, ինչի ոպշմ, ձևը տենց չի, որ ամուսնացել եք ուրեմն սենց, եվ այլ, եվ այլ, ասմա չէ, որ չէ, արա քավորին են զանգում, քշերվա կեսին կանչում, ես քավորն է գալի խնդրում, եվ այլ, եվ այլ, չէ, որ չէ, չեմ իշնում, ես աղջկա մորն են կանչում, գալիս է խնդրում է բան, չէ, որ չէ, չեմ իշնում, արա զանգում են եկեղեցուց, ոպշմ, իրանց սագաս տերտերն է գալի, ասմա տերտերին գլսի էլի, տերդերը գալիս ասմա, ինչու չես իշնում վերևից, պարտականություններդ կատարես, ասմա տեր այլ, որ իմանաս իշնես քեզի քունելու են գիշնես։
общем, не улапа секс зайхал, ну? Ара че гише на асмен прошлома ара вот этот сбалю, со кейсу да в общем мат нема спални, того меля. Кроватик кого мона дали, тайна ма ганда на кацаске, едине те че джогу мна нам ничо. Ой, ма има порцена месел, порцена ма им че джогу минчо, айс хаси нона мас меси чо. Смотри, так вот пари, варится на ане. Смой ох че, ой ох хих, че смой, с тобой скаш ване, саре. Мейкап сайкл ма в общем, ара че гише ле. Աղջկան ասում է, կյանք ասում է, в общем, մեր սեռական հարաբերությունները, в общем, թողնեմ քո հայեցողության էլի։ Որը ուզեցիր կանենք, որը չես ուզենա, в общем, չենք անես, աղջիկ ուրախանում է, բան, ասում, բայց դա պիտի իշմար տաս։ Ասում է, ո՞նց։ Ասում է, որը որ ուզում ես սեքս անենք, մի հատ կլիջես իրար տու, ես կհասկանամ, որ ուզում ես սեքս անենք։ Ասում է, որը չես ուզում սեքս անենք, ատես մի 200-250 իրար տու, որ ես հասկանամ, չենք ուզում սեքս անենք։ Այո, շեմ երկու ունգեր են ելնում, ես մեկի քուրը ահավոր նիհար, ես ասեմ ահավոր դու պատկերացա բեսանք նիհար։ Ես դեռ չգիտի ինչ անի, բան քրոջը ոչ ստորի տանի պսակի, բան քրոջը վրա սա թերթեր ապատում, լիքը թերթ, այնքան թերթ ապատում, որ միջից ջանի գալի։ Նո շորերը բրից հացը նման անգերոջը կանչ մայր աստոն ախ դրաս մայսը քուրն է, ոչ։ Ես մի անգամ ես քրոջը սուզի պսակ մեկ, ես բան ինքը բարեկան մարկե դառնանք էլի ախ դրաս մայր անգերոջը մի տեղը բարեկան մարկե դառնանք։ Ոչ, մամա զմա ես ինգերը պսակում եմ եւալ եւալ, ոչ, բայց մեն առաջի դիշերնա ես ջանը շորերը հանում այս աղջիկը բրից տեն մա թերթ ապատած։ Բայց հանգում ես տողնաս մարես քրոջը վրա ես թերթ ապատած։ Արա սա մայքան անար ատ աղջիկը արա սա վրա նստի փոշիչին ես թերթ ապատած այլ միշտ։ Արա սա լավ այլի բա։ Ոչ, մեն լա թերթ հանում տակը թերթ, թերթ հանում այլի թերթ, թերթ հանում թերթ, թերթ հանում այլի թերթ գժված հանում արա բայց ես ումես քրոջը փոծը որը ջի վրա յարա։ Մենք եթե մամ մի աղջիկ ուզելու, ոչ մի աղջիկ ենս ամենադեմոց բերվես տրիշկայինը ասում է, լսի ասում է, մենք թերություն ունեմ, շատ սիրուն աղջիկ եմ, բան չունեմ ասելու, բայց թերություն ունեմ, էլի ասում է, շատ ուզողներ եմ ունեցել, իմացել են այս խնդրի մասին, հրաժարվել են, դենս դեմից էլ ասեմ, տես, համաձայնվես, չէ, չես համաձայնվի, աստված քո է։ Ասում ես խնդրը պետք է լինի, որ խոսքի ասենք իմ սիրտը կոտրել, էլի ասենք, անենցեմ սիրուն քեզ, բա։ Մտե ահա որ տարում եմ էլի, ոչ, ես շատ եմ տարում, արա ասում է, դի խույնա մոմենտ ասում ես, լասի լուրջ բան ես ասում, քթերես մեջ միսկա ես ոչ չեմ առնում, ոչ, բա։ Ոբշե։ Համաձայնվում են, ամուսնանում են եւ այլ եւ այլ։ Առաջի դիշերն օրը ժամի 3-ին ես գյադեն հնում դուր լուսամուտ սենյակի բացում այս աղջիկն ասում է, բա ասում է, իր հոտ չեմ առնում։ Արա ասում է, կյանքս էլի հոտ չեմ առնում, պրոստ արդեն աչքերս եմ մռմռում։ Ոբշե, եկա փսակում, առաջի դիշերն հասին քունը բրցնում, ոբշե։ Այս աղջիկն ասում է, շնորհավորի ցերկես։ Ասում է, հա, շնորհավորի։ Ասում է, դեմյա թե որից ես շնորհավորի։ Ասում է, որից էդ Մորիս շնորհի մա ոչ ցերկես մնացել է։ Ոբշե, ես սակվելուց առաջ մերը տղուն խրատներ այլ է տալ, ասում է, որ սակվես, կնի կգաչ, թողես ոչ մի քիչ մի քիչ բաներ, զիզի բիզի բաներ, ասում է, լրիվ տնավարի ակուրատնի, ոբշե։ Ասում է, լավ, մամ ջան, ոնց ասես։ Սակվում է առաջի գիշերն, ոբշե։ Պետք է հանդես, կնի կհանվում, մեկ էլ լիֆը տենում առոզ դիկունի վրա։ Ախ, չես ասում ես ինչա։ Ասում է, լիպչիկ։ Որը մի ուսան կամ զիզի բիզի բաներ վրա չտնում, ավրիցը սիրտ իր արա։ Ага, кауз ма псаки, в общем. Сморас мама мацелка чем вон скелни бан, арас ма в общем шачи йога мас мне бомби типа цит мэч. В общем, скохел он либо мака тарачи тима на цельке тарака посмела. Бомба дэнам пацит мэч. Арачи дишер на бан, скелни на скелни рэк охма мэч. Бомба в общем так ма. Некэлэ си горма вах, цельке старака ворс. Ма кунам цельке ткали я селека тарака в гандрол. Смейкан герун в общем асма. Смаргенэк в общем сайри мэш мкич аразнананк ярэпа. Ելեմ գնում եմ սարերի մեջ, ծովերի մեջ, բանեսյաններան։ Սիրտը քաշում ասում է, շատ էլ անգերանգերույի ենք էլի, մտու կողեմ, ասում է, չէ, ոբշե, միջև ամուսնությունը ոչ մի կողել, ոչ մի բան։ Ասում է, լավ էլ ես բացի ասում ենք, մենակ գլուխ ասում է, մի քիչ այսպես քսեմ ու վսյո, էլես մի քիչ մի սանտիմ ասում է, ոչ մի բան չի լինի, ոբշե, հա, ոզը բա։ Որես կողել ու ընթացքում, ոբշե, ձեռներիս ես թողում, կողմը միջև վերջ է դումա, սաղջիկն ասում է, այ հիմա ինչ ենք անելու, ո՞նց ենք անելու, տանեսիկին ո՞նց ենք ասելու, էսյաներան։ Ասում է, կյանք ասում է, դարդնի արա, ասում է, բան կանենք, կգանք ստեր մեր համար, ասում եմ, մետ տունք սարկենք, կբերենք անասուն մանասուն կպահենք, արա ասում եմ, դուս կի մետ կլների կլող չկար ասար պայս որ մնենց անասուն պայս արա։ Հանա դարնենք չալ նորապսակներին, որ գյադեն չալ ալլում էլի, ոշմ, պս մետ չալ ապսակվում, առաջ կիշերն է, ոշմ, չգիտի ինչ պատի անի, բան զանգմը հորը, ասմա պապա բերեսը ինչ անեմ, ասմա էլի կրավատի ծերիս թարի վրեն, ասմա լա, այո, մա կարավատի ցերից թռնում եմ, ընդելո կտանիս է կարավատի գլին, ոչ մի առնու բզում եմ։ Զանգում եմ օրացնում։ Պապա ուժը ցավում է ու առուն է գալի։ Մա ճիշտ ու վրա էստեղ է սայտենսը շարունակի։ Նորա պսակներ են ելնում։ Սմերը թումա գյոզ դնի քիսուրելի տենա ինչով են զբաղված։ Եթե նույն նույնը գալիս ամ արտունս մայ մարտած մասրանք լարիվ չափս աման կորցրել են։ Ասում ախի այտանի։ Ասում ախտակը լոխի նման բարկած, հա։ Կանիկ մեկ օղը սիգարետը վառեց ծխում։ Մականի գործ չունես էլի, ոչ մի ան գիտեն իրաց կյանքը։
մանի մենք խառնվենք մի բան ելնի պետք է ասեմ դուք եք մեզ ավոր ինչ ուզում են թվանում ասեմ լա 10 րոպե հետո եթե գյուզա դնում գալիս ասեմ այ մարդ ասեմ սրանք չափը սահմանը լրիվ են կորցրել ասեմ էսի աններելի է ասեմ ի՞նչ էլ է այ կնիկ ընդ ի՞նչ էլ է մտտղ է արսին չոքացրել ու ծածացնում ասեմ հետա ուրեմն ծխելուս բռնեցրել է տղես Քանի վախ հետո հետագուն ասմա, ակաճան ասմա, եկա վախտա պսակվել եկ ասմա, կանի կտել հաղի չի, ասմ դե պապ չէ լիլը պաշպանվում եմ, ասմ ամբալ դու տղայս, դու պտի հարցակվես, ոչ թե պաշպանվես. Բավջը նորա պսակ են էլում, աջորդ օրը, հետագուն հարցնում ասմա, տղաճան ասմա, մեր հարցին լիսկավորիր, ասմա չէ պապ. Աջորդ օրն ասմա, տղաճան մեր հարցին լիսկավորիր, մա դե չէ էլի պապ. Երորդ օրը տղաճան մեր հարցին լիսկավորիր, դե չէ էլի պապ. Արդեն ցանկայտա խոսում ասմա, իկնի դասնա դու մերն ես էլի գնաս, ակավան ունի ուշ տալում քեզ մի բան ասի։ Լե գնա տեսեք մեր հարցին քունը լա չի քունը եւ այլ եւ այլ։ Մեր այդ տղուն ասմա, տղաճան ասմա, որ դու սակվել ես։ Ինչի՞ իմ արես սակվել ասմա, ոնց ինչի՞ իմ արեմ սակվել մամջան, ի՞նչ հարց ես տալու։ Ասում մեր հարցի հետ ինչ որ հարաբերություններ բաներ ճունես։ Ասում ունեմ այ մամջան, բայց դրա համար եմ սակվել, բայց ինչի՞ իմ արեմ սակվել։ Բա որ հերդ հարցնում ասմա մեր հարցին լիսկավորել ես։ Քես ասում չէ։ Ասում մամջան, դե որ ասեմ լիսկավորել եմ, պատի ասի դու ցանկացնեմ։ Բավական հերդագում սակմա։ Առաջի դիշերն ասում արա մոտ հերդագուն ասում ասմա, տղաջան, աղջիկ էր մեր հարցը։ Ահա պապ, ցիտիկներ ունեմ։ Բավական ես տղեն գալիս ատուն որ ասում պապա, ես մեր արեմն վարդուշի աղջիկան հավանել եմ, ասում եմ տղաջան է վարդուշին դիտես քանի քորեն քունի ասում է գոշտուն ես էլի կարող իմ աղջիկը բան խայտարակելն է ասում լա ասում բայն երինեի աղջիկը ինչ կասես ասում եմ տղաջան երինեին էլ քանի անգամ քունել եմ ասում ինչի մնամ կարող իմ աղջիկը գոշտուն ասում եմ մարգոյի աղջիկա բաով ինչ կասես ասում եմ մարգոյին դիտես ինչ գուլյատներ եմ արեմ մարգոյի դի ինչի մնամ ասում կարող մարգոյի աղջիկը իմ աղջիկը էլ նա եկեմ մեր անձ գերված մտնում մնաց ասում տղաջան այդ ընտրածներից էլ որ մեկին էլ կուզես որին հավնում ես այդ արխային ամուսնացի ասում այդ ո՞նց որովհետև ինքը քո հերը չի մեկը ծակում ավ օքշն ցանգմա հորը ասում պապա բայց ամի ինչ պատի անեմ ասում տղաջան այն ինչը միջև էս օքե զարքել ենք չենք թողել արդեն կարաս անաս ասում լավ մստում արս դեմս են ցանում Ուշմ նորա պսակներն են ելում առաջի գիշերն ու մեկ գիշեր ժամը 2-ին ես տղեն գոռում Չեմ հավատում, չեմ հավատում, չեմ հավատում, ու ես մերը վախեցած ասում հələ հələմ տենամ ես ի՞նչ այլ է տղես ես լացակում ես գոռում չեմ հավատում մտնում ես ներս տենում ես կնգա ворը գրկած գոռում չեմ հավատում որ է սաղիմնա Ուշմ մեկը տղում պսակում եմ 2-ը 2-ը 3-ը 4-ը 5-ը օրը դժգում այլ ասում հələ մեկամ յոզ դնեմ բան անեմ տենամ ի՞նչ այնչի Եթե մտ տենում դավից ականջա դնում ոչ ցենկա ոչ ցունկա եւ այլ եւ այլ դուրը բացում մտնում ես տենում իր քաթեքս պարկած Ասում եմ տղաջան բան ման չի կարող ես ցեն չի գալի ասում պատյան հələ ոչ սիրում եմ ասում սիրեմ իր չկա կողքի թույլ չունեմ իր լավը Ուշմ մտա աղջիկ պսակում բրցնում ես մերը զանգում ասում աղջիկ ջան ո՞նց ես ինչ կա չկար ասում մամջան ասում ես դեբիլի հետ ինչ-ինչ պսակեցի ասում ախի աղջիկ ջան ասում եսի ճիշտ է գրագետ տղայա բայց ասում ոչ մի բան չի ճոգում ասում սրա ուշքը միքը մենակ գիրք կարդալն ասում այսինքն այսինքն ոչ մի բանով հետս չի զբաղվում իրա ուշքը միքը մենակ գիրքն ասում դաժե այստեղից հենա մեթամ սկի ուշադրություն չի դարձնում չի իմանա կողնեմ կողը չեմ ողովա ով չի ես մերը գշված հաջորդորը ելնում գալիս ասած տուն ասում լավ այսօր կմնամ ձեր տունը մնում այն աստունը երի գուն ասում աղջիկ ջան ասում այսա քոտեղը ես եթամ նա պարկեմ կողը տենամ ինչ էլի անում ասում գնա մամ ջան ոչ մի բան հենա մեթամ պարկում ես ես ու կողը եկեք կապտած ելնում դուս ասում աղջիկ ջան ասում ես այստեղ բան չի անում ասում հա մամ ոչ մի բան չի անում ասում պարկեցի թե չէ մատը տարավ բացես ասում այդ իմ նորմալ է այդ մատն ավճում որ գրքի էջը թերթի Ուշմ նորա պսակ զույգ ալում Ուշմ Սարաչի գիշերն ասում պստում այդ երկրորդ երկրորդ գիշեր օրը այս յադեն ամեն առավոտելն գալի ասում մամ ջան պապ ջան ուշմ ես ու անին որոշել ենք տունը մի քիչ ձևափոխություններ անենք ցենք են անում ձևափոխություններ նանում բրցանում են այո ճորը լուսը բացում գալի ասում մամ ջան պապ ջան ես ու անին որոշել ենք գնանք մամ գալու դենում մանեն գալի գալի ասեն քրի ցենք են անում այո ճորը գալի մամ ջան պապ ջան ես ու անին որոշել ենք ուշմ ցենք անենք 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 եւ որը քնի ձելում գալի ասում մամ ջան պապ ջան ասում ես ու անին սա գիշեր քցին բռնենք մտածեցին եկանք նա եզրակացության որ մենք պետք է կանք առանձին ապրենք Երբ մամա տղաջան, ես ու մերդել, սաղ գեշեր, քցին բռնին, մտածեցինք եկանք նա եզրակացության, որ դու Յոաննի հերրս կերել եք։ Ուշը մեկը պսակվում էլի քալոտի բալում։ Զանգում ուրը, ասում papa բայց ինչ պատի անեմ։ Ասում տղաջան, դե չես տեսա շները փողոցում ինչ են անում, այտենց արա էլի։ Տրուկ են անջատում դնում այն ոտը բացնում շարմա կանգա վրա։
Ani ankam tsakum es hajortor kanik mernuma vobshem. Yel yort ankam tsakum eli kanik mernuma hajortor. Yel yort ankam eli kanik mernuma rasma tagajan do etin chasan mer kanik nere vol mernuma neli. Ma de asma parke nin chamanum tsik mis tsimen perbe. Eto taro e eto prezi e eto chet tortes ma chidi mana neli. Rasma la vli galen matam karavati tak tsakum gari samatam karavati tak. Vobshem ara chidi shena. Ele karavati taka. Ala nasma hak tsing perbe. Davanda das kisam mer kanik nasma hak tsing yegro tevis bolmelen karten. Ինչ օրակ ցնում է, հա, քցին երրորդ, մի քիչ օրակ ցնում է ստակ աղջիկս, նո վայ քաքեն հորը գլխին հետը տակի զորմա։ Քցի չորրորդ քուլ եմ դրա լավը։ Դրան ծակումա, ծնո papa բայց զեվերը չգին եմ ոնց մամը ինչ եմ ալու, ասում եմ դա գանա ասում եմ։ Գետան քիմ կոմանը ռախոս կառնեն, քիմա թոմենա գեսու դունեն, թո մաման ու քուրիկն էլ ռախոս չունենան էլի։ Ասում եմ նա գեսու դունեն, ասում եմ գեշերը որտե՞ղ զան գեսան զիա զեվերը կասեմ լուկանես։ Ասում նա Արջի դիշեմ ես գյադեմ վերցում զանգում ասում papa բայց ամեն ինչ անեմ հոտելը հարմար չի լինում էլի որ կանա չորտի խոսը ասում եմ որ մենակ ես ու դու ունենք մաման ու քուրիկը չունեն նրանից մենակ ես ու դու ունենք ասում եմ այդին մտցա հոտելի արանքը ասում եմ լա անջա դու մա տրոպկեն փագում եք կողմը փոցը իխոս կովես կանա ժողովուրդ չենք մոռանում բաժանորդագրվել չենք մոռանում սեղմել լայքը միշտ նորանդի